Հայաստանի Հանրապետության կառավարությունը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների բնակարանային ծրագրից օգտվելու համար առաջնային պայման է սահմանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելը։ Երեխաների եւ անչափահասների համար քաղաքացիություն ստանալու ընթացակարգերը տարբեր են։ Երեխաների համար ծնողները կարող են ներկայացնել դիմում քաղաքացիություն ստանալու եւ ՀՀ քաղաքացու անձնագրով փաստաթղթավորվելու համար, որի դեպքում 5 աշխատանքային օրում երեխաները ստանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Չափահաս անձինք դիմումները պետք է ներկայացնեն անձամբ։ Դիմումներն ընդունվում են ինչպես միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության կենտրոնական մասնաշենքում, այնպես էլ Հանրապետության ողջ տարածքում գործող տարածքային ստորաբաժանումներում։ Նշեմ, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները սպասարկվում են արտահերթ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար չափահաս անձինք պետք է ներկայացնեն անձնագիր, ծննդյան վկայական, 6 գունավոր լուսանկար, պետական տուրքի վճարումը հավաստող փաստաթուղթ, ինչպես նաև լրացնեն դիմում հարցաթերթ։ Դիմում հարցաթերթը լրացնելիս դժվարանալու դեպքում մեր աշխատակիցները կօգնեն այն լրացնել տեղում։ Բացի վերնշված փաստաթղթերից կարող է պահանջվել նաև որոշակի այլ փաստաթղթեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու հանգամանքը բացառելու նպատակով, օրինակ ծնողների ամուսնության վկայական կամ միայնակ մայր հանդիսանալու կամ հայրության ճանաչման վկայական։ Եթե քաղաքացիություն ստանալու դիմումները քննարկելու համար օրենքով նախատեսված է 90 աշխատանքային օր ժամկետ, ապա Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների գործերը քննվում են ավելի կարճ ժամկետում, 1-ից 2 ամսվա ընթացքում։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով քաղաքացիություն շնորհվելուց հետո քաղաքացիները պետք է դիմեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստանալու համար։ Անձնագիրը տրամադրվում է 5 աշխատանքային օրվա ընթացքում։ Զինապարտ, Արական սեռի քաղաքացիները անձնագիր կարող են ստանալ զինվորական հաշվառման կանգնելուց հետո։